խնդրեմ։ Ու շարունակեմ, ներողություն։ Ու մի հատ էլ այդ բարեգործները գալիս են, մուննաթ են գալիս, մատ են թափ տալիս հայկական պետականության ու հայ ժողովրդի վրա։ Դե բա փող ենք տվել, ինչ կուզենք կանենք։ Կարող ա գիտեք, էս ձեր օբյեկտն ա։ Փող ենք տվել, օբյեկտ էիք սարքել էս պետությունն ընդհանրապես։ Կառավարական առանձնատունը մենք ենք սարքել, թքած ունենք հեցի վրա։ Այդ տաշիր պիցցաների վրա էլ ոնց որ թքած ունեք, ժողովրդին հաց եք տալիս, որտեղ մտան, պարզվեց հակասանիտարական վիճակ կա։ Տենց եք դուք այս ժողովրդին սիրում, հա։ Հայ ժողովուրդը հաց ուտող ժողովուրդ է, դուք այս ժողովրդին ոնց որ ընդհանրապես չեք ճանաչում, դուք լավ չեք ճանաչում։ Այլ ճար չունեն, դեսանտ են իջացրել։ Հեսա պարաշուտները կհավաքենք ձեր դեսանտների, տենանք ինչ եք անելու։ Ու դեռ էս ընդդիմությունն էլ հեցի ազգայնացման թեման վերցրել է, գալիս է ասում է, հեց ազգայնացնում են, որ տան բանին, թուրքերին։ Ու դա ասում է արագավազ դաշնակ իշխանը, ավելի մեծ տխմարություն, ներողություն, հնարավոր չի։ Ձայնդ կտրիր, Գեղամ Մանուկյան, իմ ելույթի ժամանակ քանի անգամ քեզ ասեմ։ Պարոն Քանի անգամ Մանուկյան, քեզ չափերդ կգծեմ, պարոն Մանուկյան, հանգստացի։ լռեք։